մենք շնորհակալում ենք մեր երկրի համար զայրայแห่ง առራաշնություն դարձած գիտության եւ կրթության բարեփոխումների մասին մեր քննարկումները եւ այսօր տաղավարում հյուրընկալել ենք մաթեմատիկոս բոկ նախկին նախագահ սմբատ գոգյանին պարոն գոգյան, գոգյան շնորհակալ եմ հրավերս չմերժելու համար եւ ուզում եմ զրույցս սկսել ձեր մի արտահայտությունից որ հին կարուսվաշկի մեջ հա նոր բողոքնակություն աննար է կամ դժվար է լսնել նկատի ունեք կրթական համակարգը, մեր կառուսվաշ կրթական համակարգը, ես այս շատ նմանեցի Հիսուս Քրիստոսի Քրիս մի արտահայտությունը, որ առակներ բացատրելիս իր աշակերտերին ասում էր, որ նոր գինին հին տիկերի մեջ չեն լցնի, չի լցվի, բայց դեղ, այոչ տիկերը կփայթեն եւ գինին կթափվի։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ինչ ինչ կառուսվաշ պիտի ունենա մեր կրթական համակարգը, ինչպեսին է պատկերացնում նոր կառուսվաշկը, որը որպես նոր բովանդակությամբ լսենք եւ ան չփայտի։ Դե տեսեք մնականաբար նոր կառուցվածքերի մասին այդպես հստակ չեմ կարող ասել ինչպեսին պետք է լիներ, բայց վերջին երկու-երեք տարվա կյանքը հատկապես քրտսայիմ գիտության ոլորտում ցույց տվեց, որ իսկապես հին կառուցվածքում նոր բովանդակություն մտցնել անհնար է, ովտեվ մարդիկ փոխվեցին, բայց ժամանակի ընթացքում համակարգ կունենալով իր կանոնները եւ իր կառծրություն ու կառծրությունն ու իներցիան, նա կարողացավ հartifactId այն փոփոխությունը որոնք վե, վերևից լավ եւ ճիշտ փոփոխություններ ցանկանում էր արվել ամենից աղավաղվեց, աղճատվեց եւ ամենից քանդվեց։ Բնականաբար այդ ինչպես պետք է լինի շատ ավելի բարդ հարց է, որտեւ սխալները տեսնել ավելի հեշտ է, քանz թե լույզուններ առաջարկելն, բայց մինչեւ խնդիրներն ու սխալները չտեսնենք, չենք կարողանալ լույսել եւ շատ ցավում եմ, որ մեր հասարակությունը եւ քաղաքական վերնախավ այդ հիմնականում ցանկացան խնդիրները դուրս գրել, շարել եւ հասկանալ խնդիրները, ապա փորձվեց ամեն ինչ inertion-ուղակի ճիշտ ռեկավարում ապահովել, բայց ճիշտ ռեկավարում, ինչպես ցույց տվեց գույցն ունի այս վիճակում։ Ես հետեւել եմ դերևս հունիս ամսին անցած տարվա մի Zoom քննարկման, այսպես որտեղ 7-8 մասնակիցներ տեթե տեղեկատվական այդ նորարարული տեխնոլոգիաների մասնագետներ այդպես քննարկում էին կանոն դուք այնտեղ մի ուրիշ բան ասացիք որ երբեք կրթության բարեփոխումները եւ կրթության ֆխնտիրը երբում չդարձավ օրակարքային գիտեք այսպես հիմա ապերազմից հետո շատ է խոսվում հենց հա տեղեկատվական տեխնոլոգիաների նորարարული տեխնոլոգիաների մոցեմ, որ պիտի դրանք դառնան քրթության, գիտության առաջնահերթություններ, որբսի ապահովեն մեր երկրի ռազմամարտունաբերական համալիրը, անօտաչութ թշոշ սարքեր կամ դրանց դեմ պայքարող սարքեր, բայց դա այտ ամեն շատ լավ է, բայց ես մի բան եմ զգում, որ մի տեսակ էսպես կամ հարական վերաբերմունք է հատկապես պատերազմից հետո առաջացել հումանիտար գիտությունների նկատմամբ

Ամադինեք ինքեդ ինչպես անել որ սանք ներդաշնակորեն զարգանան եւ մեկը մյուսի հաշվին չլինի։ Իրականում աշխարհը գնում է հենց միջդիսցիպլինար գիտության ձևավորմանը, հումանիտար ու բնագիտական գիտությունները իրար հետ միախառնվում են, ցերտաճում են արդեն սոցիոլոգը պիտի շատ լավ իմանա մաթեմատիկական ապարատ, որոշակի հավանականությունների տեսություն, տնտեսագիտը պետք է մոդելավորել կարողան, այսինքն զուտ այսպես հումանիտար, հասարակագիտական եւ բնագիտական տարանջատումը արդեն չի կարողանում նոր արարություն ապահովել, իսկ մենք Հայաստանում գնալով ավել է դա, ամեն ինչը փորձում ենք սահմաններ գցել այդ երկուսի միջև, բնականաբար չի աշխատի։ Բնականաբար հումանիտար միտքը Հայաստանում շատ կաղում է գիտական միտքը մենք ընդ որում մեր մոտ ավան բանկա չէ՞, կիսա կատակո, որ հումանիտար գիտությամ զբաղվում են մարդիկ, որոնց խելքը չի հերիքում զբաղվել բնագիտական գիտությամբ։ Դա շատ վիրավորական եւ ադ բնորոշում է, որ այդ Եթե դուք այդպես չի գուցե։ Հա, որովհետեւ բայց ինչու՞, որովհետեւ օրինակ մա մաթեմատիկայի քննությունը հումանիտար թևից ընդհանրապես հանել են, ասում են չեն կարողանում սովորել բնականաբար զեվավորվում է այդ կարծրատիպը, բայց Հումանիտար միտքը Հայաստանում շատ մեծ առելիկ ուներ հատկապես երկրի անկախացումից հետո, երբ որ պետքեր նոր հայացակարգեր երկրի զարգացման նոր գաղափարներ, ոչ թե ինքլիմենտացիաներ, որոնք բնականաբար տնտեսագետները, ֆիզիկոսները կկարողանան իրականացնել, այլ հենց այն իրականաս, են, են, միտքը, որը պետք է մեր երկրին առաջտաներ, խամախմեր, մենք գնացինք Արցախյան հարցով, ոնց որ մեր երկրի Հայաստանի գոյության հիմնական նպատակը դրվեց Արցախի հիմնահարցի լուծումը, եւ դա դրվեց, եւ հիմա մենք տեսնում ենք, որ հանգեցինք կրիզիսի արchev Էստ երբ դիտի հումանիտար միտքը, ռուսման չէ՞։ Այն ժամանակ չձևավորեց հստակ մի քիչ ավելի բազմաբևեր, որ ոչ թե լիներ հենց Արցախը, մերն է դալիներ, ուղակի երկրի օրակարգ, այլ այնպեսի սոցիում ձևավորվեր, որ Արցախը մերը լիներ։ Այսինքն ոչ թե հենց այդ պնդումը ուղա� լիներ, մեր գարապարը, այլ ունենայինք ավելի խոր, ավելի հիմնավորված։ Իրականության մեջ դառնալով, որ քաղաքական դժվର୍տությունները չլինեին, ընդրացությունների կեղծյունները չլինեին, որտեվ արդյսուք ի՞նչ եղավ, փաստորեն մենք այնքան հոգնեցինք քաղաքական համակարգից, որ սպոնտան ամեն ինչ փոխվեց, եւ մենք չհասկացանք թե ինչ տեղի ունեցավ, այդ process-ն էլ տեղի ունեցավ։ Ցավոք, իհարկե, հասարակական հումանիտար միտքը չի կարողանում իմի ^{**}երել այդ ամենը, որտեվ ֆիզիկոսը չի կարող համերաշխություն մտցնել հասարակության տարբեր խավերի մեջ։ Նա կարող է տեխնիկա ձենք ստեղծել, ինչ որ գիտարարության գյուտեր անել, ստեղծել մի հատ տարբեր տեխնիկաներ, բայց նա չի կարող այնպես անել, որ ես ու դուք իրար հետ ունենանք նույն պատկերացումը տարբեր երևույթների մասին։ Դա պետք է մանիտար միտք անել, որը ցavոկ ճարվեց մրցույթները բուհական համակարգերում ընդունվել ուսանողների պահանջարկը կչացավ եւ այդպես շթանել գնաց եւ թերի ֆինանսավորման արդյունքում էլ արդեն ունակ կադրերը լքում են բնականաբար կրթության եւ գիտության ոլորտը եւ միջին ցենզը ավելի ընկնում է միջավայրի ինչն էլ բերում է նրան որ դիլենտանտիզմը սկսում է կեր իջնել եւ ինչ որ պահից հետո կգա մի վիճակ, որ իսկապես գրաբերդ եւ խելացի մարդը համ միջավայրում կարող է համարվել ռադիկալ եւ բավականաչափ վտանգավոր հայացքների տեր։ Շատ լավ, դուք ասում եք, որ որևէ նոր ծրագիր, մեր այսօրվա գործող բուհերում, հա, ներդնելու համար էլ էս ինչ-որ 5-7 տարի ժամանակա հարկավոր, հա։ Ես էսպես եմ հասկանում, որ գոնե ինֆորմատիկայի եւ նման կարգի այլ ծրագրավորներում այդ 5-7 տարին մինչեւ անցնի այդ ծրագիրը կարող ենք արդեն հնացած լինել։ Դուք այդ նկատի ունեք, որ ասում եք աշխարհը առաջա գնացել, իսկ մենք դեռ ցյոն ոլորտում դեպի հետ են գնում։ Դե տեսեք, մենք ընդհանրապես ցանկն նայեք, որ բոլոր կապ բուհական կազմակերպությունների հիմնական դարձան համասարաններ։ Ընկնում ենք դասապես համասարանի իմաստը արժե զրկվեց երկրում սկսենք Ձեր ասած հենց բարձր տեխնատեգակատվական տեխնոլոգիաներից։ Աշակեր ուսանողները, աշակերտները գնում են համասարան սովորելու ինֆորմատիկա եւ իրարական մաթեմատիկա ծրագրավորող դառնալու համար։ Բայց ծրագրավորող դառնալու համար հենց համասարանում սովորելը պարտադիր չի։ Մենք այն արհեստական գործական ծրագրավորումը որը կա, վերելենք, մցրելենք համասարան, իսկ այն Ֆորակյալ բարձր նորարարություն ստեղծող ծրագրավորումը ընդհանրապես չի ուսուցանվում համասարանում։ Այնքան մենք ունենք բերել ենք կոշկակարին եւ քաշի քաշի ու տեխնոլոգիա ստեղծողին իրար հետ խառնում ենք։ Մենք քաշի մշակելը թողել ենք կոշկակարությամբ հպարտանում ենք ու ասանում ենք դրանով աշխառն ենք նվաճելու, բայց այդպես չի լինում, որտեվ քոշիկ կարող է ինքը արհեստա, ինքը իդենից որպիսի ոչ մի բան չի ստեղծում նորարարության առումով։ Ես կարող եմ այսպես հասկանալ ձեր վերջին ուրեմն այս խոսքերը, որ եթե դիցուք պատրաստում է լավ ծրագրավորող, այսինքն հա вороշակի ծրագրերի լավ թերապետող, նա չի կարող, նա կարող է լավ այդպես հա այ ծրագրերը իրականացնել, բայց չի կարող ստեղծարար լինել։ Այստեղ գալիս ենք արդյոք ճիշտ եմ հասկանում, որ ֆունդամենտալ գիտելիքի, ասենք հա, այդպես հիմնարար գիտելիքի, գի, ակադեմիական գիտելիքի գի, եւ տվյալ պահին շուկայում առաժեշտ իմացությունների վերկա է այստեղ։ Բնականաբար Բազ կար, տեսեք, uh ինչու հայաստանում ՏՏ ոլորտը հենց կոնկրետ սկսեց բում աճել։ Աշխարում եկավ ծրագրավորում, ինտերնետ, et ամեն ինչը, որ զարգացավ, բնականաբար պիտի լինեին մասնագետներ, որոնք et ամեն ինչը իրականացնեին։ Որտեւ բոլոր օրնակ կոմպյուտեր, բոլոր աշխարհի ֆիրմաները պիտի ունենան իրਾਂց ինտերնետ կայքը եթե կaikը պիտի ստեղծվի։ Բնականաբար աշխարի տարբեր երկներում բազմաթիվ կազմակերպություններ զիվավորվել էին, որոնք սկսեցին այս ճարրայությունները մատուցել։ Բայց գկսում դրանք բավականացած լավ հաջողություն ունեին, բայց քանի որ այդ գործը սկսեց ստանդարտանալ, այսինքն ավտոմատացվել բավականաչափ, այդ աշխատանքի աշխատանը, վճարը սկսեց նվազել։ Փոխարենը սկսեցին գալ արդեն ավելի խորը գիտելիք պահանջող եւ ավելի ֆունդամենտալ արդեն ավելի շատ գիտելիք, ավելի խոր ուսումնասիրություններ պահանջող մասնագետների կարիք։ Մեր երկիր եթե ցանկանում է ԹԹ Բայց դա ես ճիշտն ասած այնքան էլ չեմ տեսնում։ Հակառակը Հայկական ՏՏ կազմակերպությունները իրենք են փորձում ինչ որ ձև կադրերին կրթություն տալ, որբիսի կարողանան նրանք իրենց մոտ աշխատել։ Շատ են խոսում մեքենագարան ուսուցում, արհեստական բանականություն, այդ ամենից է իրանք մաթեմատիկայի եւ գիրառական մաթեմատիկայի գիտելիքներ պահանջող խորը եւ բարդ ոլորտներ են, որոնք պիտի սովորեն։ Ոդրանք արդեն անհատի մակարդակով չէ սովորի, մենակ խելոք լինելով չես կարող։ Եթե 90-ականների վերջին 2000-ականների կեսերին ուղակի խելոք երիտասարդին մցնելով համակարգնա կարողանումեր մի քանի ամիս անց գործանել, հա, բայց հիմա այդ գործի իմաստալից, vorakyal գործի plan-ը շատ է բարձրացել, արդեն հնարավոր չի։ Իս բարսեր տեխնոլոգիաները ռազմարտունաբենցն է շատ ավելի բարդ են մասսպեսի թեզ ես, ես ունեմ, այն երկիրը որտեղ չի արտադրվում լվացքի մեքենա, չի կարող արտադրվել դրոն։ Որտեվ ովքեր են զբաղվում ռազմարտունաբերությամբ, մարդիկ, որոնք կարողանում են գոնե կենցաղային արտունաբերության մեջ որոշակի հմտություններ ունենալ։ Եթե դու չունես հասարակը չես կարողանալ դու ո՞նց կարող ես զբաղվել ռազմարտունաբերությամբ, երբ որ ռազմարտունաբերությունը դա էքստրեմալ processների ֆիզիկա է։ Կամ արագությունը պիտի լինի ամեն անգամ, էներգիան պիտի լինի ամեն անգամ։ Իսկ լվացքի մեքենան սակայն սովորական ոչ մի էքստրեմալ բան չկա։ Մենք սա չունեցած միշտ խոսում ենք ավելի vorakialis, բայց եթե մենք սա անենք, այս ներքևինը մենք կարողանանք մի երկու նորմալ արտունաբերական մասնաճյուղեր հայաստանում բացել՝ տարբեր կազմակերպությունների։ Аպա առաջ կգնանք։ Այսօր կարթացի Elon Musk-ը եւ Թուրքիայի նախագահ Էրդողանը այսօր քննարկում էին դիեզերկի տեխնոլոգիաների զարգացման հարցեր։ Այսինքն իրենց դրոնի մակարդակից իմ արդեն ավելի առաջ են գնում, ովհետեւ կարողաց իրեն կարողացան իրենց բայրակթարները ստեղծել։ Իսկ մենք դեռ ունենք սովորական լվացքի մեքենա, կարի մեքենա արտադրելու տեխնոլոգիա, չենք տիրապետում նույնիսկ այդ տեխնոլոգիային։ Մենք դեռ չենք կարողացել։ Հա՞։ Չեն կարող դա շրջանցել։ Էվոլյուցիա է, էվոլյուցիա <մեն> է այսքան շրջանցել, բայց շատ ավելի թանկ կնստի։ դու պետքա դրսից մասնագետներ վերես։ եթե ուզում ես շրջանցես, այսքան դու չունենալով պետքա ինչ որ իմացողին վերես։ դու չես կարող առանց айբուբենը սովորելու, առանց բարեր կարդալ սովորելու սկսես ստեղծագործել տեքստ գրել։ այսքան դուք չեք հավատում, որ մենք կարողանանք ընդառաջենք մեկ տասնամյակի ընթացքում այդպես մեծ առաջընթաց ուննել այդ բロボքը։ մոտեցումները, եթե չփոխենք, չենք կարողանա։ Ոտեվ գիտությունը դիլետանտիզմից մենք պետքա ամեն ձև տարանջատենք մինիստեր երկուսը այնքան են սերտաճել, որ գիտնականն ու դիլեդանտը իրարի չեն տարբերում։ Տեսեք, ինչ ֆունդամենտալ խնդիր կա։ Պաշտպանության նախարարությունը, որ, ասենք, դրոների արդյուն արտադրության վան հարցերում տապալվել է այն փաստoren փորձը ցույց տվեց, որ արդյունք որպես պրակտիկ արդյունք չունենք, որը կարող ենք օգտագործել, չի կարելի այդքան մեղադրել։ Եթե մասնագետը ցանկացած ոլորտի գալիս է երկու մարդու նորմալ գիտականի լուրջ, որը խնդրի խորությունը հասկանում է եւ

չորսին գամսում կանենք մի երկու հատ քնթիթ կա կը լուծենք բան էդի կլինի քնթրի իմաստը չհասկացող պատվիրատուն իմաստը ձեզ ինքը նաև քաղաքական ինչ որ լեգիտիմություն ունի իր դիմաց 3-4 տարի կա որ ինքը պետք է աշխատի բնական ինքը ասում է սա առաջին ինչ որ անիմաս բարթացնում է ամեն ինչը իսկ երկրորդ աստիճանը ես քեզ կապահովեմ արդյոք ու պետք է ուm կտա պատվերը եկեք հասկանանք որ այդ պատվեր տալուց ինքը նաև դրա պտուղները առանձնապես իր մաշկի վրա քաղող չի։ Այսքան եթե իր սեփական իր սեփական փողը չի տալիս։ Դա տակը վստահի երկրորդին։ Էլ ասեմ որ երկրորդն էլ ասի մի քիվոր ինձ անես քեզ էլ լավ կլինի։ Այդ սխեմաներն էլ նույնպես հնարավոր են, չէ՞։ Ու տենց սկսում է այս ուղությունը, այս երկրորդ տեսակը զարգացնել։ Հետո լավ եղավ իշխանափոխություն կամ նախարար փոխվեց, փող նախարար փոխվեց, պաշտոնյա փոխվեց։ Գαλλիս են տեսում այն կան նախագիծ, որը ֆինանսավորվել է, ու այս մարտին ինչ որ բաներ անում են։ Հիմա եթե նույնիսկ հասկանա, ասա որ սա սխալ ուղի՞ է գնալ, կանգնացնելն էլա շատ բարդ արդեն։ Որտեւ ինքը արդեն ձևավորում, ինքը շահերա բաշխել տարբեր տեղ, այսինքն համակարգը ամբողջապես լին այս ինչ որ ձևավորվում է մարտքան շուրջ, որոնք յուրացնում են պետական փողերը կամ դրսի գրանտերը, որ այդտեղ ամենտեղ կա այդ խնդիրը։ Նորից վերադառնանք տեղակատվական տեխնոլոգիաներին, այսօր այն բարձագույն ուսումնական հաստատությունը, որտեղ սովորում են, հա, այդ գիտությունը, իշքան հասկանում են, թե որ ամնա յերիտասար դասախոսական կազմ ունեն, որովհետև յերիտասարներն են, որ ավելի արագ դիրապետում են, հա, այս կամեն նորույթին, նորուսանը, յուտերիին եւ այլն եւ այլն։ Բայց իմ տպավորությամբ մեր բուհերում այդ իմաստով բավականին բարձր տարիքի դասախոսներ են, որոնք նույնիսկ հետաքրություն էլ առразնապես ունեն այս նոր բաների նկատմամբ։ Ճիշտ է դիտարկում ըստ է ոչ։ Հա, ճիշտ եք ասում, ես Պոլիտեխնիկական համալսանի հոկաբարձրների խորթի անդամ եղա մի տարի դա հետո ինձ հանեցին իմ հմտություն պատճառով։ Են տարեկան հաշվետության ժամանակ Կարծի ռեկտորը հայտարարել էր, որ ոս պրոֆեսորա դոսսական կազմի միջին տարիքը ոնց որ 59 տարեկան էր։ Ներ պոլիเทխնիկական համալսարանը, որը ինովացիոն Ամեն դեպքում ինստիտուցիոնալ գիտելիքը, հմտությունը, մտքի ճկունությունը տարիքով մարտի տարիների ընթացքում կտակում են, բայց իսկապես երիտասարդները պիտի ավելի հետաքրքրված լինեին այդ գիտության մեջ։ Հայաստանում փոփոխությունները չկան, այդ նորարարությունը չկա, որտեղ տասախոսը, որ սկսումա դասավանդել 20 տարի հետո էլ նույն առարկանա դասավանդում։ Աշխարհում ընդ 2-3 տարին մեկ դու պետքա կո ծրագիրը փոխես, դու ես ծրագիրը գազում ու դու պարտավոր ես անդադի իրեն <th>արմասնել դա ցույցի տալիս որ տարիքով մարդը սկսի ցուլանալ այսինքն միշտ իրենց վրա աշխատում են իսկ մեր մոտ ԵՊՀ-յուն կա մարտ որը 40 տարի դեկան է աշխատում պատկերացեք 1980 թվականին մարտը դեկանան դրվել ինքը մինչև հիմա դեկան է այսինքն միգուցե ֆանտաստիկ լավ մասնագետա դեկան աշխատում, բայց երևույթը որ տենց բան կա, այսինքն ինքը կամ պիտի շատ լավը լինելով աշխատողն աճեր, դառնալ որ պրոֆեսոր, ռեկտոր, նախարար փողնախարար, կամ էլ շատ տարիքի ընթացքում պետք է դուրս գար, չէ՞։ Բայց այն որ մի մարդը նույն աշխատողին ադմինիստրատիվ աշխատողին 40 տարի աշխատում ա նշանակում ա որ համակարգը թույլ չի տալիս կամ առաջ գնալուն, կամ էլ համակարգը փթելա ու ինքը մնում ա իր տեղում։ Կոնկրետ երկուսից ո՞րն է հստակ չեմ կարող ասել, բայց պիտի տենց բան չլինի։ Պարոն Գոգյան, դուք որ ասացիք, թե արդ կոնկուրս առանձնապես մեծ չէր, դիվանատների քանակը ավելի շատ չէր, ես հիշեցի մի պատմություն, որ մեսպատմեր դրեսովետի սովետական վերջին խորթային երկի վերջին տարիներին մեր փիլիսոփայան դասախոսս, վարճալի, բայց իրական մի պատմություն, հիմա ես կասեմ, թե ինչի համ արեմ դա ոսում պատմել, ուրեմն Լենինգրադի Նեսկի Պողոտայի վրա մի փահակակետ կա եւ մի զինվոր այդպես հրացան ու ուսին ինչ Կոնսումսկա պրաւդա թերթի թղթակիցը ուզում է իմանալ, թե ի՞նչն է հսկում այդ զինվորը այդտեղ։ Նա ասումա չգիտի, հիմա որ ուղեկալի հերթափոխի գան փոխելու, հարցրեք սպային, նա գուցե իմանա։ Սպանը չգիտի, գնում է զորամաս, աորամա, զորամասի հրամանատարն էլ չգիտի։ Ուզում են հասկանալ, թե երկու ժամում եք փոխվում, այդպես մի post որտեղ հսկում են Նևսկի ողոտայվերը ինչ որ մի բան։ Եվ ինչով այդպես գնդապետ, թե փող գնդապետ մի բանակի պատմաբան, բացահայտում է, որ Եկատրինա II-րդ հակու ժամ Իտալիայից վերած վարթակակաշներ են ցանվել, եւ որպիսի կառապանները չտրորեն կամ ձիերը այդպես вороճան, այդտեղ պահակակետ բանը դրել, պոստ են դրել եւ զինվորականը կանգնում է որպիսի ցուլճտա։ Անցելը ուրեմն երկու համաշխարային պատերա, հեղափոխություն, այդ Լենինգրադի բլոկադա եւ այլն, բայց այդ զինվորը գալիս կանգնում է այդտեղ ու չգիտի ինչի համար։ Սա ես ուղակի հերակա ու ուսուցման մասին են ասում մեր դասախոսում ասում է ուրեմն ստալինյան տարիներ երբ որ ասում էին կadr-ներն են որոշում ամեն ինչ չէ բավարարում կadrերի վածեցին երեկոյան հերակա ու ուսուցման այդպես հնարավորություններ բայց դրանք մնացին հա երբ որ այսօր ստացոնար ավարտածները աշխատատեղ չեն գտնում կամ այդքան դիմորճում են ի՞նչ է կարող ու մենք պետք են այդ եւ մեկ այլ հերավար եւ հերակա ուսուցման տարբերությունը ես կօգեይ դուք ծածկ արեք ինձ արสตի ողներին Հանք միուրի մի ֆիլմ կա բրիտանական մերկերը հենագրում ընդեղել մի դռակ կա գլխավոր հերոսը որը թափառական կյանք է վարում տուն չունի մի օր թանգարանի մոտ վիտրինայի մոտ նստած է խում է պահակը դուրս է գալիս սկսում են իրար հետ զրուցել ասում ի՞նչ է սա ի՞նչ է անում ասում եմ պահում եմ ասում եմ ի՞նչն էս պահում ասում ա ոչ մի բան է ով էսքը խառուսմա բարթակո գործը կգան այդ ոչ մի բանը կտանեն ու դու չես էլ հասկանա որ եկան քո ոչ մի բանը տարան իրար հետ ոնց որ ասոցիացիա կա այդ երկու պատմությունների մեջ դեք հերավարը դա Բանը, երբ որ ուսուցումը նորմալ սովորական ուսուցումն է, բայց մարդը ֆիզիկապես ներկա չի գտնվում, հեռվից, այսինքն Zoom-ով կամ Skype-ով, որ այլ տեխնոլոգիաների զարգացման արդյունքում հնարություն տվեց, որպիսի սովորեն։ Իսկ հերակակրթությունը դա մի քիչ այլ է, օրինակ իմ Մորակույրը, Մայդաս, երբ որ սովորում էր Երևանի պետական համալսարանում, իր քույրն էլ հերակա էր սովորում, այսինքն տարվա մեջ միամից գալիս էր այդ միամսական ընթացքում ինտենսիվ առարքաները սովորում էին, այսինքն երկրորդ հերթով բան անում էին, այդ ամբողջ կուրսը մի քիսամյակի ն մի ամսում սովորում էին, հետո քննություն անձում էր, վերադառնում էր։ Դա, ասենք, մի քիչ ստիպված միջոց էր, երբ որ ասենք ընտանիք հնարավորություն չուներ, որ ասենք մի քանի ընտանիքից կան, կան, կան սովորեն բան, ասենք ինքը լույս ուներ, երբ որ նույն դասախոսը ասենք ռեգուլյար դասավանդելու զուգահեռ տարվա մեջ մի ամիս էլ ուրիշ ուսանողների հետ էր աշխատում բնականաբար հերավարը մինչև 20-րդ դարի սկիզբը չի եղել։ 21-րդ դարի սկիզբը չի եղել, որովհետև տեխնոլոգիաների հետ էր կապված։ Իսկ հիմա օրնակ դբրոցի ուսուցումը նաև հերավար է դեր ունենում աշխարում հերավար համալսարաններ են ստեղծել։ Բնականաբար նշել եք Նևրայի համալսարանի մասին, հա, որը ասացիկ ավելի շատ ունի դիմորտունի կան Հարվարդի համալսարանի։ Նևրայի համալսարանը, օնլայն համալսարանը ինքը կոնկրետ տեղ ունի աշխարի 7 երկրներում ջամբարներ ունեն, հնարակացարան ճամբարներ ունեն, որտեղ ուսանողները հավաքվում են եւ օնլայն ու դասատեղ ունենում, ու շատ հաջող մոդել ունի նույնիսկ Harvard-ից ավելի մեծ մրցույթ կա, այնտեղ միտեղի համար դիմելու վարձնել զգալի ավելի բարձր, ոնց որ թե արդեն Harvard-ից։ Մենք ունենք այդ հնարավորությունը այդպես մի բան ստեղծելու մեր երկրում, որտեղ ես չքան հասկանում եմ մասնագետներ առանձնապես շատ չեն, բայց աշխատաշուկայում երևի միակ, այսպես ասած, մասնագիտությունը, որ պահանջարկն ավելի շատ է քան առաջարկը։ I think մենք միշտ mashtabi խնդիր ունենք։ Մեր բնակցությունը 2.3 միլիոն է, իսկ 2.3 միլիոնի վրա լուրջ բիզնես աշխատող մոդել չես կարող ստեղծել։ Բայց եթե մենք նայենք տարածաշրջանի մակարդակով, իսկ ինչ եթե ստեղծենք մի համասարան, որտեղ մենք կարողանանք ներգրավել Ռաստովից մինչև Թեհրան և, ասենք, արևմուտքում Աթենից մինչև Տաջիկստան դե տարածքում ասենք դառնա գլխավոր տեղ բան ինֆորմացիան համասարանը: ապա մենք կարողանանք արդեն երբ որ սպառման շուկան դառնա ասենք 100 միլիոն բնակչություն, մենք հնարավոր կլինի։ Իհարկե շատ բարթ է, բոլոր երկրներն էլ փորձում են զարգացնել, բայց մեր երկրիդ ճունի այդ երազանքը։ Մեր ամեն մի ծնող ուզում ա որ իր երեխան ստանա լավ կրթություն, բայց ի՞նչ է նշանակում լավ կրթություն, մենք չունենք ձևակերպած։ Կարծում եք իսկապես այսօր մեր բոլոր ցնողները ուզում են որ երեքան իր ստանա լավ կրթություն, թե ստանա դիплом։ Հենց այդ մենք ինչա լավ կրթությունը, որ ձևակերպենք ու հասկանանք որ դա ունեցած դիպլոմը չի։ Բան կոնկրետ եթե մենք բռնենք բոլորին տանք հենց սկզբից ծնված օրվանից գիտությունների տեխնացու, ընդ որում միանգամից երեք բնագավառ տանք, որ մեծանա ճասի, ես ես չի ուզում, յուսն էի ուզում։ Միաթ հումանիտար, միաթ հասարակագիտական, միաթ էլ տեխնիկական կամ ֆիզիկամաթեմատիկական գիտությունների։ Մեծանա հա դիպլոմ ունի մեծանա, այսինքն մենք կունենանք այն վիճակը ոնց որ հիմա գիտությունների տեխնատուրի աստիճանը ամբողջությամբ արկաբեկված է։ Այսինքն եթե մեկը հիմա ձեզ ասի գիտությունների տեխնատուրա, դա առանձնապես շատ բան չի ասի։ Նույն ձևի, ասենք, բերենք արավան։ Ինչ կլինի դրանից։ Մարդկանց կյանքը ոչ մի ձև չի փոխվի, չէ։ Այսինքն ծված օրվանից դու երեք մնագավրի գիտության տեխնատուրս, ովտեվ այդ աստի շուկայում արժեք չունի այսինքն միտեղ չկա որ դու գնաս ասես ես գիտությունների թեկնածու եմ ոչի ոչ պաշտոնե պարտադիր պայման ու դու ասես քեզ ավելի շատ աշխատավարձ նշանակեն օրինակ ԵՊՀ-ում կամ Համասանում դաստալուծ բնականաբար գիտական աշխատան պիտի ունենաս որբիսի հիմնական հաստիքի դոցենտ այդ բաներից կարիերան ունենաս բայց եթե աշխատաշուկան ունենած, ունենած, ունենա պահանջ օրինակ եթե մարդը գիտությունների տեխնացույյա, ֆիզմատ գիտությունների, ապա ինքնու ինչ որ հմտություն, որը ինձ պետք է գա, ապա ինքը կսկսի ավտոմատ այդ աստիճանը արժևորել ու ժամանակի ընթացքում իր իմաստը կհայտնվի։ Մենք պիտի անգերծնեն, ինչքան էլ ասենք, որ մենք հինաս, հին ազ, քին մշակույթին, կրթություն, կրթություն գնահատող, գիտական աստիճանի իմաստը աշխարհում մենք չենք ներմուծել։ Սովետական ԽՍՀՄ-ի ժամանակ այդ աշխարհակերպը մեզ մոտ սկսել է օգտագործվել, որտեվ ԽՍՀՄ-ն ունեցել է իմպերիալիստական նկարտումներ, իր ծրագրերը, տեխնոլոգիաները, Գագարինը դիեզերքաթռել, ատոմային ռումբենք ստեղծել, ատոմակայաններ են եղել, այդ ամենիջը, ու պետք է աղել այդ դիվերսիֆիկացիան, որ մարդ, որը կարողանա ինչ որ հմտություններ ունենա, տեխնիկական, ինժեներական գիտական ու դրա համար այդ համակարգը ստեղծվել է ու լավ թեվատ աշխատել է։ Այսինքն 50% սբրագ են եղել, բայց 50% նորմալ աշխատել են, ստեղծվել է Հայաստանում, առաջացել են Մերգելյան, Թալալյան, Վիկտեր Համբարձումյան, առաջացել է։ Հիմա դրա պահանջարկը որպես այդտեղից չկա։ Դրա համար էլ էt ամեն ինչը արժե զրկվում է։ Մենք բռնեցինք ի՞նչ՝ մագիստրատուրա, բակալավրիատ, մագիստրատուրա համակարգը արևմուտքի նման բերեցինք բայց մագիստրոսական կրթության իմաստը որնա հստակ մենք չենք հասկանում։ Այսինքն, փաստաթղթերով գիտենք որնա, բայց պրակտիկայով որ նայենք նա ինքը նպատակին չի ծառայում, որտեվ պահանջարկը չկա։ Դու բակալավրիատի դիպլոմով գնաս աշխատանքի ընդունվելու թե մագիստրատուրայի գործাতույտը համալըրի 1-ը։ Որտեվ Իրան այն հմտությունը, որ Իրան պետք է, այնքան པարզ է, որ դրա համար մագիստրոսի որակավորում պետք չի։ Հասկացա՞ք։ Ո՞տեւ երկին նա փոքր, դա խնդիր է։ Նույն ձևի ստեղծել լուրջ համալսարան 2.5 միլիոնանոց երկրում, 3 միլիոնանոց անհնար է։ Վարչապետը Հայաստան 2050 ծրագրում ուներ չէ Ա, աշխարի լավագույն 200 համալսարաների ցուցակում 3 հայկական համասան ունենալը։ Ինք հասկանանք աշխարում եւի 3-4 երկիր կա այդ պայմանին բավարարող եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա եւ մի երկու հատ կարողալ լինի կամ չլինի այսքան մենքինչ հիմա ռեալ հավատում ենք որ 25-30 տարի հետո ունենալու ենք դա երբ որ մենք ճունենք դրան նույնիսկ սպասման շուկան երբ որ աշխարհի 200-րդ համասարանի բյուջեն հայաստանի բյուջեից մեծ է այսքան մենք դնում ենք քնիներ որոնք մեր համար նույնիսկ ռեալ չեն բայց եթե մենք դնենք փոքր քնիներ բայց իրագործենք ու իրագործենք մեր քնիննա որ մենք չենք իրագործում չէ միշտ պլանավորում ենք միշտ լուրերով միշտ շրջապի ինչ որ ամեն ինչ առաջա գնում առաջա գնում բայց ընդեն գտնվում է չկա որ նոր արարություն լինի ինչ որ բամ փոփուխվի երբ որ այդ փոքր խնդիները ռեալ դրվեն ու ռեալ լուծվեն ու վերցնողներն ու ճանողները պատասխանատվություն կրեն ապա մենք կարողանանք որոշակի ժամանակից լուրջ խնդիրներ դնել այն տվում կ կարողանանք հիմնել այդ եւ համաշխարային вориակի համասարաններ եւ ամեն ինչը շնորհակալ եմ բարոն գոգյան Ես մենք շարունակենք մեր զրույցները գիտության ու կրթության բարեփոխումների մասին՝ հույսուննալով, որ մի օր անիսկապես մեր երկրում կդարձնենք օրակարքային, եւ նաեւ հույսուննալով, որ փոխենք մեր ժողովրդի վերաբերմունքը այդպես մենթալիտետը կրթության նկատմամբ։ Շնորհակալ եմ։